Պեսքի չես սիրեմ, որ լավ եմ զգում։ Տեսքնել է տեղը դրամատրությունն էլ արձակագիր Լևոն Ջավախյանը 65-ամյակը լրագրողների հետ է նշում։ Կողքին էլ իր առաջին քննադատն է եւ առաջին խմբագիրը։ Մերոժան Տերգուլանյանը նաեւ առաջին գրողն էր, որին գյուղից քաղաք եկած երիտասարդ Ջավախյանը հանդիպեց 11-ներ առաջ։ Մեկ էլ եկավ, էլ իր մեծ գլուխը վրեն շարֆով ses փաթաթված խիստ պատկառազդու դեմքով Թումանյանի ծննդավայրից քաղաք եկած երիտասարդը իրեն փնտրում էր Հրանտ Մաթևոսյանական ոճում։ Հետո Լևոն Ջավախյանը գտավ իր անկեղծության անկյունը։ Հիմա նրա արձակի ճշմարտախոսությունն ու անկեղծության չափաբաժինը անգերազանցելի են։ Լևոնի ոճը, Լևոնի տեսակը, հա, Լևոնի պատումը ոչ մեկը չունի։ Պարիսկական իմաստով ինքնատիպ հետաքրքիր գրող է այս մարդը։ Ասում է իր ինքնակենսագրական արձակը Հախվերդյանի երկերի պես են դիպուկ, ճշմարիտ ու գեղեցիկ։ Իր թեթև պատումներով նա գրականությունը մոտեցնում է իրականությանը, ու միևնույն ժամանակ 65-ը բոլորած գրողը պատանու պես երազում է աշխարհը տեսնել տիեզերագնացի աչքով, փխրուն ու սիրուն։ Անի Հակոբյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։